Մարտի 9-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքի եղանակային պայմանների ձևավորման վրա կազդի հարավից ներթափանցող ցիկլոնը, որը ակտիվ կլինի հատկապես Հայաստանի հարավային մարզերում։ Արբանյակային լուսանկարի վրա մեզնից հարավ մենք տեսնում ենք նրա անպամացության ծածկը, որը մեր երկիրը կծածկի առաջիկա ժամերից սկսած։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետությունում սպասվում է փոփոխական անպամացություն, առանձին շրջաններում նաև տեղումներ։ Պայմանավորված անպամացությամբ առկայությամբ ցերեկային ժամերին սպասվում է օդի ջերմաստիճանի նվազում մոտ 3-4 աստիճանով։ Շիրակում սպասվում է փոփոխական անպամացություն, գիշերը 0-4 աստիճան ցուրտ է, ցերեկը 6-10 աստիճան տաք է։ Կոտայքի մարզում կեսօրից հետո սպասվում են տեղումներ, լեռնային գոտիներում գիշերը 0-2 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-7 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 1-4, ցերեկը 8-10 աստիճան տաք է։ Գեղարքունիքի մարզում սպասվում է անպամացություն, առանձին հատվածներում նաև տեղումներ, գիշերային ժամերին 1-4 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-6 աստիճան տաք է։ Անպամացություն է սպասվում նաև լորի տավուշ հատվածում, առանձին հատվածներում կտեղա անձրև։ Լորիում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 9-12 աստիճան տաք է, տավուշում գիշերը կանխատեսվում է 2-5, ցերեկը 10-14 աստիճան տաքություն։ Արագածոտնում առաջիկա ժամերից կամպի, կեսօրից հետո առանձին հատվածներում սպասվում են նաև տեղումներ, լեռնային գոտիներում թազդյան և ձնախառն անձրևի տեսքով։ Լեռնային շրջաններում գիշերը 0-4 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-7 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 1-4, ցերեկը 8-11 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում սպասվում է անպամացություն, կեսօրից հետո դեպի երեկո առանձին հատվածներում նաև թույլ անձրև։ Արարատի մարզում գիշերը 4-7, ցերեկը 11-13 աստիճան տաք է, Արմավիրում գիշերը կանխատեսվում է 3-5, ցերեկը 12-14 աստիճան տաքություն։ Պայոսձորում սպասվում են տեղումներ, լեռնային գոտիներում թազդյան և ձնախառն անձրևի տեսքով։ Լեռնային շրջաններում գիշերը 0-4 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-5 աստիճան տաքություն է, նախալեռնային գոտում գիշերը սպասվում է 4-6, ցերեկը 10-12 աստիճան տաքություն։ Սյունիքում սպասվում է տեղումներ, առանձին հատվածներում նաև մառախուղ։ Հովտային գոտում գիշերը 4-7, ցերեկը 11-15 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 4-7 աստիճան տաք է։ Արցախում սպասվում է անձրև, գիշերը 2-6, ցերեկը 10-15 աստիճան տաքություն է։ Մայրաքաղաքում սպասվում է փոփոխական անպամացություն, կեսօրից հետո դեպի երեկո քաղաքի առանձին հատվածներում կտեղա նաև կարճատև անձրև, գիշերը 3-5, ցերեկը 11-13 աստիճան տաքություն է սպասվում։ Սրանք էին եղանակային վերջին վերլուծությունները, կհանդիպենք վաղը։